Մենք պետք է Դուք չեք փակում։ Հարաբեր չշնչենք էլ։ Հա, բայց հա, բայց չի կարելի տենց։ Տուն տեղ թողել եմ, անկողնային երեխին թողել եմ, եկել եմ, որ գնամ։ Ես չեմ էլ ուզում, որ շնչեմ այդ ապականված օդը, որ իրանք են շնչում։ Պատճառն ի՞նչն է։ Վարչապետը պիտի գա գնան, որ մենք գնանք, հա։ Հա։ Ասում են պետական արարողակարգ է։ Պետական արարողակարգը այդպես են մեկնաբանում։ Հա, այ ինձ էլ ինչքան կորեսպոնդենտ հավաքեց, հա։ Ինչ պիտի անեք կառավարության անդամներին, որ ձեզ չեն թողնում։ Մի կառավարություն էլ ունենանք։ Ժամը 10-ին եք բացել։ 1 ժամից։ 1 ժամից։ Դե այդ մի ժամանակ կարամ գնամ տուն հասնում։ Իրանք մեր մասին են մտածում, որ այդ կեղտոտ օդը, որ իրանք շնչում են, մենք իրանց հետ չշնչենք։ Իրանք ընդամենը ժողովրդի մասին են մտածում։ Ինչա չի գնացել վարչապետը հələ։ Հարգելի լրագրողներ, 3 օր առաջ հայ ազգի սրբագույն տոներից կաթողիկոսի գլխավորությամբ որ արարողակարգ էր, քիչ եք խոսցնում, որ վարչապետն ու իրա թրքուհի հարյատ տիկինը չէին մասնակցում կաթողիկոսի արարողակարգին։ Ուղիղ եթեր է։ Դա պարզ չի, որ ինքը հայ չի, որ հայ երկրի ղեկավար։ Գոնե սիրտս մի քիչ հանգստացավ, հովացավ։ Այ քեզ բան։ Թե չէ մենք ուզում ենք իրանց հետ այդ օդը շնչենք։ Ես սխալ բան եմ ասում։ Երկրի ղեկավարը Պուտինը կգնա կաթողիկոսը նոր մոմ կվառի, Նիկոլը ումից էր առավել։ Որտեւ այլանդավան թուրքամետ ղեկավարներ են աննայեցնյալ։ Ինչքան սպասելու եք։ Դժբախտաբար Ամերիկայի մինչև հոս եկանք, որ մասնակցենք ըսելով։ Դժբախտաբար առիթը չտրվեցավ։ Հիմա ասում են պետական արարողակարգ է, դրա համար մինչև 10-ը փակ է լինելու, ինչ կարող եք ասել։ Ըստ ինձի պետությունը հոս է։ Այս ժողովուրդն է։ Նույնիսկ այդ նահատակները, մեր նահատակներն։ Միացյալ Նահանգներից եք եկել։ Որ նահանգ են։ Ամերիկայից եք եկել։ Այո, Կալիֆոռնիային։ Այո, այո։ Լավ, ինչ պիտի անի ժողովուրդը Փաշինյանին կամ իր թիմակիցներին, որ այսպես պատնեշ են դրել ամեն կողմից։ Ես չեմ ուզեր ավելի շատ բացատրություն տալ այդ մասին, շնորհակալ։